բուժվելու գաղտնիքը, փետրվարի 23, սիրեք գործով հագեցած կյանքը, այն ուրախության բելեցված, սիրում եմ ձեզ և հրամայում, որ ուրախ լինեք, այս գարնան պայծառությունից վերցրեք ուրախության ձեր բաժինը, որքան հնարավոր է ավելի շատ դրսում եղեք, արևն ու օդը իմ ապաքինող ուժերն են, ինչպես ներքին ուրախությունը, որ թունավորված ու ծանրացած արյունը փոխում ու դարձնում է առողջ ու կենսունակ, չմոռանաք, որ մարմնի, մտքի ու հոգու բժշկությունը ներսից է գալիս, իմ հոգու հետ ունեցած ձեր հոգու մտերիմ առնչությունից։